ծովու աղջիկ։ Մեկ հարուստ մարդմ կեղի, էնու տղա կեղի կտա դպրոց կարտան։ 7 տարի ուսում կարի, մեզ տղեն կտարնա կգատուն, կգատուն կտիսնա, որ էնոր խիր նկարեմ պիրերա զարկե պատ։ Էտոր հայրիկին կասա, էսա նկարին տեր ընձի պիտի պիրես։ Խեր կասա, էսա պատկերքի տեր չեմ գիտի վանա, իսկ կներ իմ մեկ հարուստ թուջրից։ Անկարելիա, յան տերթաս պիրես, յան ես տերթամ են մարդու մոտ, որիս դու կներես։ Խեր ինչը խոր կինա չեղիր։ Տղեն կելնի կերթա են թուջրի մոտ, որ խեր մոտեն նկար առեր էր։ Թուջրին կասա, էսպես նկար մեզ տվե իմ խոր, էսա նկարի տեր զի ցույց տուր։ Թուջար կասա, զավակ էսի նկարա, Ստամբոլա են ճամփած զի։ Տղային ինչքան որ կհամոզա չեղիր։ Տղեն կելի կերթա։ Տղեն կելի կերթա Ստամբոլա թուջրի մոտ։ Կասա, էս նկարի տեր զի ցույց տուր։ Կասա, զավակ, էսի նկարա, ես էտոր տեր որտեղ ենք է ցույց տամ։ Գամուչիկ պերին ծախեցին, ես էլ առի։ Ես կխնդրիմ են գամուչիկ զի ցույց տաս։ Կենա, ֆլան գամուչին խարցու, ես էնու մոտեն եմ առեմ։ Կերթա գամուչոց մոտ։ Կասա, գամուչիկ, ես կխնդրիմ էսա նկարի տեր զի ցույց տակ։ Կասա, իզուրա, քեզ շանց տանքել դու չես կանապիրի, թող կնա քուտուն։ Կասա, ես կխնդրիմ զի ցույց տակ, թող ես չկանամ։ Գամուչիկն էլ կասեն, մենք գացինք ծովու մեջ, գամին իրաց ֆրթունա, տարավետա ծովու միջու կղզին։ Գամին կանավին տեղ մենք էլանք տուս։ Էնտեղ մեկ շենլիգ կեր։ Էդ շենլգի մեջ մեկ աղջիկ կեր։ Այդ նկարն են աղջկե նկարնա։ Չուր տուր պացինք, կացինք, աղջիկ կուրիսավ։ Էլ չգիցանք, հարի էր, ինչ էր։ Տղեն էլ էլավ ճամբախին գավ կենաց։ Ճամբախ մեկ խալիվար մարդմ եկավ հարեջ, ասավ, հայ տղա, դու դուր կերթաս։ Ասավ թե, էսա նկարի տիրոջ հիտև տերթամ։ Ասավ, էտա ճամխո որ դու կերթաս, կնգի դևելու երկիր։ Հապա ինչ խինեմ, որտեղ վերիրթամ։ Ասաց, որ կերթաս, էտա ճամխի վրեն երկու դև կկրվին։ Առ երկու տիկ կինի, երկու տիկ երաղի, երկու տիկ էլ խաց միս կերակուլ, տար են երկու դևի մոտ։ Են դևեր էսա 7 տարի կկրվին, զիրար չհաղթած։ Էտա կինին ու միս տուր են սիվտակ դևուն։ Էտա խացն ու կիրակուլ երաղին տուր սև դևուն։ Որ ուտին, էդ սև դև կսար խոշնա, էդ սիվտակ դև էնու կհաղթա։ Ինչ ուզես, քե կտա։ Թե են քե ճանապարհım ցույց տա էտա նկարին։ Տղեն առավ միսը կերակուլ կինին ու երաղին, տարավ դևերուն։ Միս ու կինին էտուր սիվտակ դևուն, երաղին ու կերակուլներ էտուր սև դևուն։ Սև դև սարխոշ ցավ, սիվտակ դև սև դևուն հաղթեց։ Սիվտակ դևն ասաց, դե տղա, ուզա քու ուզած տամ։ Տղեն էլ նկար ցույցի տուր, ասաց, էսա նկարի տեր կուզեմ։ Ասավ, կնա,
Իմ քուր գովեր ճամխին, ինար ծծվեր թալե վեր թիվերուն, հետուց կնա, իմ քուրոշ ծծեր ծծա։ Տղեն էլ կնաց, ինար քուր նստեր էր վեր ճամխին, ծծեր թալեր էր վեր թիվերուն, բտուկ առավ բերան ծծեց, ասավ, խողածին, դու ստեղ, խավքն ինար թևով, Osn ինոր պորտով չեր եկերեր ստեղ, դու ինչ խես եկեր ստա։ Ասավ, իմ կսմատ եկերա ստա։ Աղեկ ասաց, հիմա տավ կցավի, ես քուվիս քաշեմ, քու արնով իմ ատամ դաղիմ։ Ասավ, չէ քուրիկ, ես եկերեմ քե ակնչկլա տալու։ Դե շոտ ասա, քանի քուվիս չեմ քաշեր։ Ասավ թե, իմ ակնչկլեն էնա, որ քու աղբեր սիվտեկ դև, սև դևուն հաղթեց։ Ասաց, քու ակնչկլեն հնթունակա։ Նստի իրի քոր։ Նորեն ինչ կուզիս, քե կտամ կենա։ Նստավ խաց կերավ։ Իրի քոր մնաց։ Սիվտեկ դև եկավ։ Սիվտեկ դև քուրոջ ասաց, էսա մարդն ինչ որ կուզա տուր։ Քուր ասավ, էսա իրի քորա իկերա ստեղ դահաբամ չուզեր։ Ասավ, դե տղա, քո ուզած ուզա։ Ասավ, իմ ուզած, էսա նկարի տեժնա ձիցույց տակ։ Ասավ, ես չեմ գիտի։ Կնա իմ ճոճ քյուրոջ մոտ, կո վրճամխին, ենի քե ցույց կտա։ Սիվտեկ դևն ասաց քուրոջ, հապա էսա տղին մեկ նվերեմ չկա։ Զին չապ աղեկութեն երեր, գինի միս է տուր։ Ասավ էպամ չկա։ Հերեկ ես կացի ծովապ, են ծովի միչու աղջկներ սուլեր խագած, տվին վրծովուն, եկան կխաղին։ Ես կացի փախան։ Են մեկի սուլեր առեր եկիրեմ։ Ինու սուլեր մե հարմար չի գա, տամ ինոր։ Սուլեր իտուր ասաց, որ կերթաս, իմ քուր գովեր ճամխինա, էլման ծծեր թալե թիվիրուն, հետվանց կենա ծծա։ Կենաց, տեսավ, քուր նստերեր, ծծեր վեր թիվիրուն, կենաց հետևանց դևու ծծեր ծծեց։ Դև ասաց, դու ո՞ն ես եկեր ես ստա։ Խավքն ինոր թևով, osn ինոր պորտով չկանագա ստա, դու ինչ խես եկեր։ Ասավ, լավ, հեսա 7 տարիա իմ աղբեր կռիվ կենա, քե կանիմ խորված, քե ճամխեմ ինոր։ Ասավ, չէ, ես իկեր եմ, քե ակնչկլա կտամ։ Ասավ, դե շոտ ասա, քանի չեմ մորթեր։ Ասավ, իմ ակնչկլեն էնա, քու աղբեր սև դևուն հաղթեց։ Ասավ, քու ակնչկլեն հնթունակա։ Նստի երկու իրի քոր, խաց կե, նորեն ինչ կուզես ուզա։ Խաց կերան, իրի քոր նստավ։ Նոեր Սիվտեկ դևն եկավ։ Դև ասավ, հեսա տղին ճանապարհի չես տրեր, պամ չուզեր։ Ասավ, չէ, էսա իրի քորա իկերա ստեղ պամ չուզերա, նոեր տուզա։ Ասավ, տղա, ուզա քու ուզածն։ Ասավ, իմ ուզածն էնա, էսա նկարի տեր զի ցույց տաս։ Ասաց, էդի գնա իմ մոր մոտ, իմ մեր քե ցույց տա, իմ կորց չի։ Տղեն էլավ ճանապարհի։ Դև ասաց ենու քուրոջ, հապա նվեր պամ չկա տաս էսա մարդուն, զի շատ լավութենա այրի, միս գինի է տուրզի կերա սև դևուն հաղթեցի։ Ասավ, ինչ տամ, հերեկ ես կացի ծովապ, փարիք ընտեղ կլող կնեն, փախան,
Էն մեկի գլխանոց առիր եմ եկեր եմ։ Լավա, տուրենոր։ Էդուր տղին։ Տղեն էլ առավ գլխանոց ու ելավ ճանապարհի։ Դևի քուր ասաց. Մոհլով քելա, քեպամ ասե։ Օր կերթաս, իմ մեր նստերա վեր ճամխին, էնու մազեր 20 տրա։ Էնու հմեն մեկ մազ խնց կարպետմ կա։ Օր երթաս ինտեղ, համաշոտել ասա քե մուժդա եմ պիրեր։ Չեղնի քե շոշոտ ճղճղա։ Տղեն էլ կնաց, տեսավ մեր նստի խնց ճոճ կոնեմ կա։ Մազեր ինպես թալեր վեր թևերուն հմեն մոզ խնց կարպետմ։ Տղեն էլ կնաց օր տեսավ ասաց մայրիկ քե մուժդեմ եմ պիրեր։ Ասաց դե շոտ ասա քո մուժդեն ինչա, թե չէ քե կերա։ Ասաց իմ մուժդեն էնա, քուլաչ սիվտեկ դև, հաղթեց սև դև։ Ասաց արի նստի։ Կնաց նստավ դևու կշտին։ Դևն ասաց դե ուզա քու ուզած։ Խաց կեր, քանի մոր կաց, նոր քո ուզածն տամ կենա։ Խաց կերավ, իրիք որ մնաց, նոր սիվտեկ դև եկավ։ Դևն եկավ ասաց մայրիկ, էսա տղին հեչ նվեր պամ չես տվեր, կենե պամ չուզեր։ Ասավ հիկերա չում մկա չուզեր, նոր են տուզա։ Ասաց դե տղա, ուզածդ ուզա։ Ասաց էսա նկարի տերզի ցույց տաս։ Ասաց էտա նկարի տեր, գո ծովու կղզու մեջնա, էդի փարիներու թագավարի աղջիկնա։ Որ դու եկար, իմ աղջիկներ հեչքե նվեր չտվին։ Տվերեն, են մեկ աղջիկ ջուղտմ սոլա տվեր, են մեկ էլ աղջիկնել գլխանոց եմ տվե։ Ասաց դու տեսնամ ինչ խեն։ Էխան էտուր, իշկեց, ասաց տղա, էսա սոլ օր խագիս, 10 վր ծովուն, չես խտվեր ծովու մեջ, հին ճաղկետին կելես, անցկում վեր ծովուն կելես կիրթաս։ Էդ գլխանոսն էլ օր տնիս, որտեղ երթաս, կե չեն տեսնար։ Դու կերթաս, էդ սուլեր կխագիս, կտաս վեր ծովուն, էտա գլխարկն էլ կտնես, որ մարդ կե չտեսնա։ Արենա սանտրնել խեքե, արենա արծելինել խենքե։ Եբ հոր կերթաս, ծովու կղզու մեջ շենլիգմ կա, էդ աղջիկ գո էտա շենլգի մեջ։ Էդ աղջիկնել չարսխատ խալայեղ կա հարեջ։ Են աղջիկնել տղայիմ խետ նշանվեր, ամա տել չպսակվերա։ Իմ մատնիկնել տամ խնդքե, եբ հոր տարնաս պերտուզի չտանիս խնդքե։ Դուր սիվտեկ դև ասաց, տղա, դու կերթաս, արի մենա մազեր, եբ հոր նեղնգիս, կտաս կրակ, ես կե կխասիմ։ Տղեն էլ տարցավ, դևու մոր ասաց, մայրիկ, ենա սանտեր, ինչի խամարա։ Ասաց, են սանտեր, եբ հոր կերթաս, են աղջիկ կպերես, հիմնան հնգեն քու հիտև, սանտր հիտուց թալիս, կեղի մեծ պրակեմ, մչքե մչքյու տուշման, էլքե չեն տեսի։ Ասաց, են արծելին ինչ տենեմ։ Ասավ, եթե օր պրակից պրծեն, կան քու հետև, արծելին օր թալիս քու հետևեն, գետին ամբողջ կեղի խանչալ, թուր, սուր պան։ Ինուանք օր կան, ինուանց ոտքեր կարնի չեն կանա կե խասի։ Դե կնա, աղջիկ կտեսիս։ Տղեն էլ կնաց, սուլեր խակավ էտուր վեր ծովուն։ Դևու մեր կանչեց, կանի կե մատնիկն էլ ցույց տամ։
Տղեն դարձավ եկավ, ասաց տղա, էդ ամատնիկ է մարիֆատնինա, երբ որ կերթաս ինտեղ, աղջիկ կտեսնիս, էդ աղջիկ քե չսիրա, համա երբ ես ամատնիկ շանց տաս, քե կուզա։ Տղեն սոլեր խագավ ու էտուր վերծովում կենաց։ Տղեն կենաց կղզու մեջ տեսավ որ շենլիգմ կա ինտեղ։ Հանջիրեք վեր իշկեց, տեսավ որ ենու նկարի տեր գոտան մեջ։ Են կլխանուածի տիր կլող մտավ տան մեջ։ Երբ որ կերակուլ պերին են աղջկեն, ենու չվարս խալայեղներն էլ նստած խնդ աղջկեն կուտեն։ Լաչն էլ նստավ, չանախի այն մեկ կողմեն էլ ինք կուտա։ Հետ աղջիկ և էդ խալայեղքեր զարմացան, էսա կերակուլ վանա կուտա, մենք չենք տեսնար։ Աղջիկն էտոր խալայեղներուն ասավ, եսի ինչ բանա, կերակուլ կուտեն, մենք չենք հիմնա։ Մնաց, են մյուս օր գինա ինպես։ Աղջիկն ջույապետուր ուր նշանացին, չեղի թե դու աներևուտ քոլոս տրած ես, կգաս խնմե խաց կուտիս, մենք չենք տեսներ։ Նշանած ելավ եկավ տուն, նշանած ասաց աղջկեն, ես չեմ էդ բաներող, ենի ինչ բանա դու կասիս։ Են էլ մնաց ինտեղ, են օր էլ խաց կերան միասին։ Տեսան օրգինա մեկըմ ծածուկ եկեր խաց կուտա։ Նշանածն էլ զարմացավ, ասաց, շատ կարելի է, որ դու զի չես սիրեր, ուրիշ յար մեզ պռնե կգա ըստեղ մքե։ Աղջիկ ասաց, չէ, ես խաբար չեմ էդ ապանից։ Տղեն ելավ հեռեկավ, ելավ գնաց աղջկե մոտեն։ Էդ աղջիկն էլ ասավ, խացի կերող, դու քու աստված, դու ո՞ն ես, ինչ ես, դու ջինս ես, դու քեզ շանց տաս։ Տղեն ծին էտուր, ասաց, քու խալայեղներ խանտուս, ես խնքե զրուցեմ։ Խալայեղներ մլեց տուս։ Խալայեղներ էլան կացին մտ աղջկե նշանած, որ պատմեն, թե խացի կերող ծին էտու աղջկեն։ Տղեն ենոր կլխանուած տակ առավ, էլավ հերևան, նստավ կխոսան։ Աղջիկ ասաց, դու ջինս ես, հիսան ես, ասա, դու ընչի ես եկած, դու ընչի ես դրեր քու կլող, որ ես չտեսներ քե։ Ասավ, էդ ամա խարցներ, ես քու հետ կորց ունիմ։ Ասա, ինչ ա քու կորց։ Ասավ, իմ խերզի էտուր դպրոց, 7 տարի դպրոց մնացի եկատուն, էսա քու նկար տեսա մրտան մեջ, ես էլ քու սիրուն էլեր եկեր եմ քե կընդնելու։ Ասավ, դու հիսան, ես փարի, ինչ ղկեղի։ Ասաց, էղի չեղի, դու զի ուզես չուզես, գո ես իկեր եմ հիտիվ քե։ Ասավ, չեղիր, զի նշանածան, արի իմ ծառեքներուց մեկ տամ քե։ Ասաց, չեղիր, ես քե կուզեմ, ուրիշ որ լուս եղնի, չեմ ուզիր։ Ասաց, ես քե չեմ սիրե, էլի կնա քանի փարիք չեկած, քե կսպանեն։ Տղեն էլավ տերթեր տուր պաներ, մի տնգավ մատնիկ, էխան ընցուց մատ։ Դարձավ աղջկեն ասաց, դու ընչի զի չսիրեր։ Մատնիկ շանցի տուր։ Երբ որ մատնիկ շանցի տուր, աղջիկ ասաց, տղա, դարձիր արի մերթա։ Տղեն դարձավ։ Տղեն ու աղջիկ ծեր թալիցին հիրարու, նստան ինտեղ։ Ենքան որ տղեն աղջկեն կսիրեր, իրեք ինքան էլ աղջիկ տղին սիրեց։ Աղջիկ տղային ասաց, ես փարի դու հիսան, ինչպես պիտի իրարու հետ ապրինք։
Ես հարուստի տղա եմ, քե կառնիմ կիրթամ մեր երկիր, հիրարու հետ կապրվինք։ Սա ծովն ինչ ղտնցնին կիրթանք։ Տղեն ասաց. Ես ունեմ ընցկուն սուլեր, օր կխագիմ կտան վր ծովուն, չեմ խտվեր մշ ծովուն։ Տղեն ասավ. Հապա դու ինչ ղտգաս իսա ծով ընցնիս։ Աղջիկ ասավ. Իմ խանգիստա, ես էլ կելնիմ եղվնիկը, թրին վերքու թևերում էրթանք, իմ խանգիստա։ Էլան եկան, աղջիկն եղավ եղվնիկը, թրավ տղի թևերում, տղեն իտու վր ծովուն եկան։ Հեկան ծով ընցան։ Տել չեր խասած դևի մոր մոտ, մեկ էլ են աղջկե նշանած, առավ ուր հինգրներ ընգավ հետևեն։ Եկան, ինոնց մուտեցան։ Տղեն մտածեց, հուր արծլին հետևուն էթալ։ Սար քար եղավ խանչալ թուր։ Էտոանք եկան, դրին վերեն, ուրեն ծոտներ կտրվավ, արուն էտու վեր օտներում։ Չում ինոանք էտա թրերուց, խանչլներուց բրծան, տղեն ու աղջիկ սահաթիմ ճամբախ զատացան։ Մեկ էլ տղեն տեսնա, որ ընգած են հետևեն կգան։ Եկան մոտ խսցան տղին։ Տղեն էթալ սանտր, դարձավ մեկ մեծ պրակը։ Ինոանք ընգան պրակի մեջ։ Տղեն ու աղջիկ շատ հեռացան։ Մեկ էլ տեսնա, որ չէ, էդ մարդեր գինա պրակի միջուց էլան եկան։ Եկան մոտեցան, տղեն սիվտեկ դևու մաստոցեն էխան էտուր կրակ, սիվտեկ դև եկավ խասավ։ Ասավ, տղա, ինչ եղավ քե, ինչ նեղվիճակի մեջ ես ինգե։ Ասավ, ես գնացի նկարի տեր պիրի։ Աղջիկը նշան վերա, նշանածն ընգե մեր հետև, չենք կանա ազատվի ծերնեն։ Դև հարեջ բրնեց, սկսեց կրվել խետքեր։ Են էլ առավ աղջիկ, եկան դևու մոր մոտ։ Դևու մեր ասավ, տղա քու ուզած պերիր։ Ասաց, պերի մայրիկ, գոյիմ խետնա։ Ասավ, հապա իմ տղեն ինչ եղավ, որ եկավ ծր առեջ։ Ասավ, ես աղջկե նշանացի խետ կկրվին։ Ասավ, հայ տղա, դու իմ տղեն կրվուց մազատիցիր, տարար թողիր կրվում մեջ մել։ Պրվավ, ես կարող եմ իմ տղեն ազատեմ են տեղեն, ենոնք պարի են։ Դու կերթաս տղա, իմ մատնիկ դու նոր կնա։ Տղեն ասավ, չէ, մատնիկ ուրտամ, վախենամ իմ կնիկ գինազի թողնի էրթա։ Ասավ, չէ, ինանք պարի են, որ մի անգամ ինոր խոսք է տուր, էլ երբեք չերթար։ Մատնիկ է տուր դևու մոր, առավ ուր կնիկ եկավ։ Շատ եկավ, քիչ եկավ խասավ ուր խոր քաղաք։ Աղջիկ ասավ, տղա, թե ես իսպես աղջկե գլխով էրթամ, իմ լուստը տա իսա քաղաք, կարելի է որ հուկմատ էլնի, զիք ու ծերնեն արնի։ Ասավ, ինչպես կուզես, ինպես էրթանք։ Ասավ, ես կեղիմ եղվնիկըմ, դու էլ էտա աներևույթ գլխանուած տիրք ու կելող, ես կթարիմ քու թիվին կերթանք։ Են էլ աներևույթ գլխանուած իտիր, կացին տուն։ Տեսավ, որ ինուխեր մարախից խիվնցե, պարկեր ինոար նվնի մեջ։ Տղեն աղջկեն ասավ, իմ խոյր էսպես խիվնցերա, ինչ ենենք։ Ասավ, ես թեբուրըմ կքաշեմ իմ թևից, դու թատխա ջրում մեջ, թողտան ընջուր քյոխեր խման։ Են էլ թեբուր քաշեց էդուր տղին։ Տղեն էլ աներևութ գլխանուած գո կելող։ Եբ որ ինուար խեր ջուր կուզա, տղեն թեբուր կթատխա ջրում մեջ, ծառեք էտա ջուր կուտան, խեր կխմա։ Խեր կժերի։ Աղջիկ տղին կասա,
ինչպես տենինք, որ մենք աստեղ աշքարա եղնին։ Տղենք ասա. դու գիտիս, քո գիծած էրա։ Աղջիկ ասավ. նամակըմ կերա, ասա հայրիկ, շաբաթ օր մենք տգանք քե տեսնվինք, ես ու իմ նշանած։ Տղեն էլ նամակը կկերա, հայրիկ, ես գնացի իմ նկարի տեր կնդա պերի, տղեն կարնի նամակ, կտնա խոր տեղած վերին։ Խեր որ նամակ կարնի կարտա, կզարմանա։ Են մյուս աղբոր կկանչա, կասա, տղա, արի տեսնանք, եսի ինչ նամակա, քու աղբոր նամակնա, եսի վանա պերը։ Աղբեր կգա, նամակը կարտա։ Նամակի մեջ կերված էր, թե հայրիկ, դու հիմանաս, իմ նշանած արերի եմ կգամ, շաբաթ օր քե խուրիմ։ Աղբերն էլ կզարմանա, թե էս նամակ վանա ուղարկեր ստեղ։ Երանի թե իմ տղեն անգամ էլ գեր ես տեսներ, թխ ես բեռներ։ Աղբերն էլ ասաց, հայրիկ, չում շաբաթ օր աչկենք, խենք ինչպես տեղի, սութա, աղորդա։ Չում շաբաթ օր ինոանք սպասեցին։ Տղեն էլ գոյին տեղ ականջ կենա, բայց չեն տեսնա։ Տղեն գնաց աղջիկի մոտ, ասավ, ինչպես ինենք, իմ խեր իմ աղբեր նամակ կարտացին, շատ ուրախցան։ Համակասին, թե չլնի սութեղի։ Աղջիկն էլ ասավ, շաբաթ օր հիրիկուն կերթանք։ Էդ վաճառական էլ խուր ծառաներուն կպատվիրա, հազր կացեք։ Էդանք էլ հազր կմնան, կտեսնան հիրիկուն, որ մեկ մարդեմ, մեկ կնիկըմ գո ենտեխենք եկան, լուսմել գո էտոնց հարեջեն կգա։ Ծառեք մեկ մաս կերթան հարեջ, մեկ մաս կգան խոր ակնճկլա կտան, թե էսպես պամ եկավ։ Խելն էլ կիլնի հուր տղերքներով կերթա հարեջ։ Են էլ կտիսնա օր լուս տվերա ճանապարին, կգան են կողմեն։ Կերթան կհասին, կճանչնան, թե ուր տղենա։ Տղեն խարս, խոր ձեր կխամբուրեն, խեր ենուանց կխամբուրա, կարնի կգա տան մեջ։ Եկան տան մեջ, տեսան աղջիկեց լուս կելնի, հետա ծառեք չեն կանա իշկի, լուսուց ամոտ կենին ետ կտարնան։ Խերն ենուանք նստան զրուցեցին, հաց կիրան զրուցեցին, խերն էլավ 6 օր 6 գիշեր խարսնի սիրած, հետա աղջկա լուս, հանջարեք վեր կտա քաղքին։ Էդ քաղքի փաշեն ուղարկեց, թե էս ինչ լուսա քաղաքը մեն լուսցուցի։ Ճամխեց կացին խարցնեցին։ Վաճառական ասաց, մեր տուն պամ չկա։ Դարձան կացին ասին, թե վաճառական կասա, իմ տուն պամ չկա։ Փաշեն ասաց, են ինչ սութասան մարդա, չի գո մենք աչքնով կտեսնենք։ Եկան վաճառական տարան։ Փաշեն վաճառականին խարցնեց, թե էսա ինչ լուսա քուտան մեջ։ Ասաց, Փաշա, իմ տուն հեչ պամ չկա։ Մենակ ես իմ տղեն եմ փսակե։ Փաշեն ասաց, շատ լավ։ Դու գնա, ես կգամ կաչքեմ։ Մարդն էլ եկավ տուն, ասավ, Փաշեն զի կանչեց, էսպես խարցմ ձենի երած։ Տղեն էլ ասավ, շատ լավ, ես իմ կնգան խարցնեմ։ Տղեն կնգան խարցուց, թե Փաշեն էսպես ասերա իմ խոր, ինուար ինչ պատասխան տանք։ Կնիկն էլ ասաց, թգա դեսնի տարնա էրթա։ Մնաց հիրիկվան, որին առավ ինուար ընգերներ եկավ։ Եկավ տուր տպեց, տուր պացին։ Եկան ներս, երբ որ Փաշենետակնգան տեսնավ, խեր կելխուց կենաց, ոչ կարծավ զրուցեր, ոչ իրթալ, ոչ կալ։
շաշմիշ եղավ կայնավ ընդեղ։ Հաշի ինգերներ ձերքեր բռնեցին, խանին տուս տարան ուրտում։ Քիչ մնաց, Փաշի խելք եկավ վերին։ Էտոր ընկերներ խարցնեցին. «Փաշա, դու քու խելք ընչի թռուցիր»։ Փաշեն ուր ընկերներուց կխարցնա։ Էն ինչ տեսակ իսաներ։ Հարի էր, իմ խելք իմ գլխուց կենաց, ես չեմ գիտնա ինչ ելավ։ Ինգերներ ասին. մենք էլ չիմացանք էդի ինչ էր։ Ոլին էլավ, թել կռավ բուղարկես թագավարին, թե էսպես խրեղեն կին պիրածա ֆլան վաճառականի տղան, լուս կտա քաղքին։ Թագավարն էլ էլավ ճամխեց, էդ աղջիկ կարեք կճամխեք զի։ Ոլին ճամխեց թուջրի մոտ, ասաց. թագավար քու խարս ուզերա։ Թուջար ասաց. իմ տղին ասեմ, նորեն ծե պատասխան տամ։ Տղին կասա. զավակս, թագավար քու կին ուզերա, ինչ կասես։ Տղին ասավ. ես իմ հնդանիքին կխարցնեմ, քե պատասխան կտամ։ Եկավ կնկան ասաց. թագավար քե ուզերա, ինչ պատասխան տանք։ Ասավ. գնա ասա Վոլուն, վավի կացող թգա։ Տղեն խոր պատմեց, խեն էլ գնաց Վոլուն ասաց։ Վոլին էլ մարդեր ճամխեց, թե կացեք արեք պիրեք։ Մարդեր կացին, տուր պացին, հետո անց խել գլխուց գնաց, էլ անհայվնի կայդա չկարողացան պամասեն։ Գնացին Վոլին մոտ ասին. մեր խելք մեր գլխուց գնաց, չկարծանք պիրենք։ Վոլին էլ կասա. հապա թագավարի պատասխան ինչ տանք։ Կելնի թագավրուն ջույապ կենա։ Մեր խելք մեր գլխուց կիա, չենք կանա իշկային կնգան հիրես։ Թագավար կասա. օր էդպեսա, էտոր մարդ թող առիկ կա։ Ճամխին թուջրին, թե էսպեսա թագավար հրաման արեր, թե քու լաջ թարնի ուրկնիկ կա։ Վաճառական էլ կգա, լաջուն կպատմա թագավրու հրաման։ Լաջն էլ կասա. շատ լավ, մենք կերթանք։ Տղեն կնգան կասա. թագավար մե ուզերա, երթանք խենք ինչ տենա, քե զեզնից տարին, չարին։ Խարսն էլ ասաց. Վոլուն ասա, մենք ոտնով չենք կանա իրթա, մե ֆայթոն թխուղար կա։ Վոլին ֆայթոն կուղար կա, կնստին փայթոն մեջ, կերթան թագավարի սարի հարեջ։ Թագավար մեկ սենյակն պատրաստ է։ Էտան կոր կերթան, լուս կտա թագավարի սարի վերել։ Կերթան կնստին սենյակի մեջ։ Ինտերն էլ վան օր կերթա, խելք գլխուց կերթա, կտարնան հայվնի տեսակ։ Թագավարն էլ հուր ոզիրներ կկանչա, կասա. եկեք խենք ինչ ինենք, չենք կարող երթա տեսության։ Ոզիրներ եկան։ Թագավար հուր ոզիրներ ճամխեց, ասաց. կացեք խենք դուք էլ ինպիսեք, ձեր խելք էլ տիրթա ձեր գլխուց։ Ոզիրներ կացին, ինոնց խելքն էլ կնաց, էլան անասունի տեսակ դարձան։ Ոզիրներ ասին. Էս աղջիկ են տղին ակսմատ, աստվածութեն ենպեսա հրամանիր է։ Թագավարն էլ ասաց. թխմնան իմ սարեն, իմ տնից ապրվեն, թլուստա վեր մեր քաղքին։ Քանիմ ժամանակ այնտեղ կապրվին։ Տղեն աղջիկեն կասա. ինչ խինենք իստեղեն իրթանք։ Աղջիկն էլ տղին կասա. ախր չեք ու խետ աներևույթ գլխանոած կա։ Թուղթըմ կրա թղմես ճամխի։ Գլխանոած տիր գլխոտ, տարեն թուղթ ինոր սենյակի պատզար։ Թուղթ կգրա, կտանի զանա պատ։ Թագավար կկարդա կզարմանա, թե էսա թուղթ վարի բեր,
մար չմտավ իմ հոդեն։ Թագավար հուրն ու բածեներուն կխարցնա, թե էսա թուղթ վանի բեր չտեսա։ Կարակոլներ կասեն, թե մենք մարդ չենք տեսերա։ Թագավար կմտածա կասա, ես անց թողնեմ իրթան, իմ կելոխնել մեկոյին չխաղան։ Թագավար կպիրի, էտոնց կխալաթի կճամխա կերթան ուրենց հայրենիք։ Կգան ուրենց հայրենիք, էտեղ քանիմ ժամանակ կապրվեն, փարին չուզեր ենտեղ մնա։ Իրկան կասա, արի էրթանք մեր երկիր։ Աստեղեն կհամոզա, կարնի կերթա ուր երկիր։ Ինոնք կխասնին ուրենց մրասին, տունել քուն։